Մանկապարտեզը մեր մանկության այն հատվածն է, որը բոլորի մոտ էլ ինչ-որ կերպ տպավորվում է, վերհիշելիս էլ բարի ժպիտ առաջացնում։ Տպավորիչ անմոռացը հատկապես ավարտական հանդեսը, որին ոչ միայն երեխաներն, այլև դաստիարակները շատ երկար են պատրաստվում։ Վանաձորի տարոն 4-րդ միկրոշրջանի թիվ 35 նախաուսումնական հաստատության փոքրիկներն իրենց ելույթներով ու կատարողական արվեստով հաճելիորեն զարմացրին բոլոր հյուրերին։ Փոքրիկները հուզված են, ծա իրենց կյանքի առաջին լուրջ հանդեսն է դեպի մեծ կյանք, դեպի դպրոց։ 32 երեխա հրաժեշտ տալով այս կրթօջախին շուտով իր առաջին քայլերը կուղղի դպրոց։ Այս թաղամասը 88 թվականի աղետալի երկրաշարժից հետո է կառուցվել։ Բազմաթիվ մանուկներ հենց այստեղ են իրենց օրվա մեծ մասն անցկացրել, ուսանել։ Դաստիարակ Սոնադավյանի շնորհիվ բազմաթիվ հեքիաթներ, բանաստեղծություններ են սովորել, իսկ երաժշտության ուսուցչի Ռոզա Ամիրբեկյանի օգնությամբ երգել։ «Մենք արդեն մեծացել ենք, շուտով դպրոց պիտի գնանք»։ Երգում ու արտասանում էին երեխաները, իսկ աչքերում անհանգիստ արտահայտություն կար, որ կարելի էր կարդալ. «Իսկ ինչ է լինելու այնտեղ, դպրոցում»։ Միջոցառման ավարտին տնօրեն Արմայի Դաբովյանը վկայականներ հանձնեց սաներին, ինչպես նաև քաղաքապետ Սամվել Դարփինյանի տրամադրած նվերները, պայուսակներ ու գրենական պիտույքներ։